ich war sehr dankbar, dass war gar nicht. Der war ich das nicht in ihm, auf der Vatari, David Becky, auf der Vatari. In der Uni, im Mai, wurde Jotana Fussari gar nicht, gestern war schon da auch, und im Jechbeit, El Juni, wo ich mich heirate, heilte Landwirtschaft. Uni Aporeni Kind, Uni Aporeni Kind, Uni Aporeni Zavag, wurde, wo ich mich passt, auf der Juni, wo ich ներկայանում է որպես իմ տեխոր Ջանիբեկ Սարգսյանի կինը, չունի ոչ մի փաստաթուղթ, որ այդ երեխան Սարգսյան Ջանիբեկի երեխան է, ոչ հայրության ճանաչման վկայական, ոչ էլ զարգի վկայական, տեխորս մահանալուց հետո, որը ես ունեմ օրիգինալ գերեզմանների վկայականով, մահվան վկայականով, օրիգինալները ունեմ Սարգսյան Ջանիբեկի անձնագրի քսերոքսը, որ ինձ տվել է թաղման բյուրոն, հետագայում խնդիրներ լինելու ժամանակ։ Սարգսյան Ջանիբեկի արարողությունը կատարել եմ ես, անձամբ ես, ամուսնուս հետ, Սարգսյան Արմենի հետ միասին։ Մենք չիմանալով Սարգսյան Ջանիբեկի ապօրինի կինը գալիս է ներկայանում թաղման բյուրով, 5000 դրամ գումար վճարելով թաղման բյուրոյին, հանում է պարշ մահվան վկայական, կրկնօրինակը, հանում է ու սկսում է ստեղից ընդեղ գումարը շեղել, որի համար տեխնիկը պատիվ չի բերում, որը ստացել է 3 թե առաջոնա ստացել եւ եկել է հանրակացաներ, ուսանողական հանրակացաներ, սկսել է գլուխ բովարկ, ես 5000 դրամով առա իր մահվան վկայական, քանի որ Օֆելյան իր հորական ազգանունով նույնպես եղել է Սարգսյան, Ջանիբեկ Սարգսյանը նույնպես եղել է Սարգսյան, այդ դրան զուգադիպելով մահվան վկայական է ստացել թաղման բյուրոյից, չներկայացնելով ոչ ԶԱԳՍ-ի վկայական, չներկայացնելով հայրության ճանաչման վկայական. Միայն ներկայացրել է երեխայի անձնագրի քսերոքս, ներկայացրել է իր անձնագրի քսերոքս և դիմի։ Քանի որ փողոցի բոլոր անձնավորությունները կարող են գան դիմում իրենց, ու ստանան մահվան վկայականներ ու սկսեն այստեղից այնտեղից գումարներ շորտել։ Խնդրում եմ, եթե հնարավոր է, բարձացեք, փաստաթղթերը ստուգեք, տեսեք ինչ փաստաթղթեր են ներկայացրել, ոչ ԶԱԳՍ վկայական, ոչ էլ երեխու ճանաչման թուղթ, հայրություն ճանաչման թուղթ։ Ես խնդրում եմ ձեզ, Իրանից հետ են վերադարձնում մահվան վկայականի կրկնօրինակը, քանի որ ստեղից ինձնից ազդագրի քսերոքս են վեկալել, ամուսնուս ազդագրի քսերոքս են վեկալել, որ միայն ես ու իմ ամուսինը ունենք տիրապետելու իրավունք։ Իրանք էլ, քանի որ ինձի հարց են տվել, ինքը կին, երեխա ունի, ասել եմ ոչ, ունի, բայց ապօրինի է, տենց ապօրինի, կարող է մարդիկ մի 30-ատ կին ունենա, մի 30-ատ երեխա, ամեն մեկը պետք է գա դիմում գրի, խնդրում եմ ձեզ, իրան պահանջում եք հետ վերադարձնի մահվան վկայականի կրկնօրինակը։ Եթե չէ, ուրեմն ես կդիմեմ ուրիշ իրավապահ մարմինին։